2022-ի դեկտեմբերի 12-ից, երբ ադրբեջանցի, ինչպես իրենք են ներկայանում, բնապահպանները փակեցին Լաչինի միջանցքը, Շուշիի մյուս կողմում գտնվող Եղծահող, Մեծ Շեն, Հին Շեն և Կրիսագոր համայնքները կտրվեցին ամբողջ Արցախից։ Սակայն ցամաքային կապ ունեին Հայաստանի Հանրապետության հետ, բայց ադրբեջանի կողմից ապրիլի 23-ին Լաչինի միջանցքում Հայաստանի սահմանին անցակետ տեղադրելուց հետո այս 4 գյուղերը հայտնվել են հավելյալ շրջափակման մեջ։ Այս համայնքները կտրված են ոչ միայն Երևանից, այլև Ստեփանակերտից։ Սիվիլնեթի հետ զրույցում Արցախի Շուշիի շրջանի Մեծ Շեն համայնքի դպրոցի ուսուցիչ Սամվել Թավադյանն ասաց, որ գյուղի բուժքույրն այժմ Հայաստանի Հանրապետությունում է և չի կարողանում վերադառնալ։ Թավադյանը նաև նշեց, որ իր աշակերտներից նույնպես Հայաստանում են մնացել ու չեն կարողանում վերադառնալ։ Ամենամտահոգիչը, սակայն, այն է, որ գյուղը մնացել է առանց բուժքույրի։ Եղծահող համայնքի ղեկավար Արտակ Հակոբյանը մեծ զրույցում նշեց, որ ամենահուզողն իրոք բուժծառայության անհասանելի լինելն է, սնունդ կա, դեռ խնդիր չունեն, իսկ օրինակ անհրաժեշտության դեպքում հիվանդանոց հասնելու և բժշկական ծառայություն ստանալու խնդիր կա։ Այս հարցին անդրադարձել է նաև Արցախի պետական նախարար Գուրգեն Ներսիսյանը։ Facebook-ում նա գրառում է արել, որ անձամբ կապի մեջ է շրջանի վարչակազմի և համայնքների ղեկավարների հետ։ Հիշյալ համայնքներից շտապօգնության մեքենաների շարժը դեպի Հայաստանի Հանրապետություն և մեր քաղաքացիների վերադարձը կազմակերպելու համար դիմել եմ ռուսական խաղաղապահ ուժերին, որի կապակցությամբ վաղը կոնկրետ քայլեր կձեռնարկվեն և հուսով եմ կունենանք այդ և մյուս խնդիրների լուծումները։ Այս պահին ստացվում է այնպես, որ այդ համայնքները երկկողմանի մեկուսացված վիճակում են, կապ չկա Ստեփանակերտի հետ, կապ չկա նաև Հայաստանի հետ, նշեց Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը, Ռուսաստանը, Ֆրանսիան իրենց մտահոգությունն են հայտնել, կոչ անելով Ադրբեջանին ապահովել Լաչինի միջանցքով մարդկանց և բեռների ազատ ելումուտը։